Ստեփանավանի քաղաքապետարանում քաղաքի բնակչությունն է հավաքվել, որ քաֆի ձևաչափով հանդիպում է կազմակերպել Հայաստանի երիտասարդիավաբանների ասոցիացիան, օգտագործելով ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաները։ Ծրագրի հիմնական նպատակը հանդիսանում է օժանդակել քաղաքացիների մասնակցության տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների ընդունման գործընթացում, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների գործնության նկատմամբ հասարակական վերահսկողության իրականացմանը։ Այսօր ստեղծվում է վակում, եթե ընդունվում է օրենքը, փոփոխություն է ունենում օրենքում, սակայն չի կիրառվում այնպես, որը պետք է որ նպաստի մեր աշխատանքների կազմակերպմանը։ Չեխիա Հանրապետությունը մեծ փորձ ունի քաղաքացիների մասնակցությունը թիմ որոշումների կայացման գործընթացում ապահովելու հարցում։ Հենց այդ երկրի փոքր քաղաքի Չեսկի Բրոդի փորձն է ներկայացվում որպես հաջողված օրինակ։ Քաղաքային ֆորումներ, ռազմավարական նշանակության փաստաթղթերի և կոնկրետ թեմաների շուրջ հանրային քննարկումներ և այլն։ Հենց այսպես են իշխանություններն աշխատում քաղաքի բնակիչների հետ։ Քննարկումները շատ ճիշտ են, կարծում եմ, որովհետև ամեն մեկը իրենց կարծիքը հայտնում է և տպավորություններ արելում, ես դեսմա կարողանում են ինչ-որ խաղել է տեղից ավելի օգտակարը և հետևություն անեն, թե ինչ անեն ավելի ունդավինի։ Չեշսկի Բրոդի փորձի ներկայացումից հետո Ստեփանավանցիների բաժանվեցին խմբերի ու սկսեցին քննարկել համայնքի հավաքան ու աշխատանքի թափանցիկության, հաշվետվողականության, իրենց մասնակցության ապահովման հարցերը, վերհանեցին թույլ և ուժեղ կողմերը։ Տեղյակ չենք, որ կարելի իրավական նիստերին մասնակցություն ունենալ, հարցեր առաջադրել, ներկայներ նրանց նիստերին, իսկ հիմա արդեն տեղեկացվեցին։ Ժողովրդի մասնակցությունը պետք է մեծ լինի, ժողովուրդը պետք է ակտիվ լինի, համագործակցի ղեկավար մարմինների հետ, իրենց ուզող հարցերը լուսաբանեն, և եթե այդ աշխատանքները ավելի ակտիվ համախմբված լինեն, բնականաբար արդյունքը ավելի շոշափելի, ավելի ակնհայտ կլինի։ Ստեփանավանի քաղաքապետանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի առաջատար մասնագետ Նազենի Ավակյանը նկատում է վերջին տարիներին բնակիչները ավելի ակտիվ են քաղաքային կյանքին վերաբերող հարցերի քննարկման ժամանակ, սակայն ոչ բոլորը։ Վերջերս մի տատիկ գրել էր, որ ցանկանում են քեսինչ վայրում նստարաններ տեղադրվի, ես այդ անձամբ այդ առաջարկը ներկայացրել եմ քաղաքապետին, ինքը շատ ողջունեց և տեղադրվել են։ Մենք գիտենք, որ ինչ է դիմենք, հաստատ մեծ կաջակցի։ Հայաստանում քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների կայացման գործընթացներում ԵՄ փորձի ներկայացում ծրագիրն իրականացնում է Հայաստանի երիտասարդիավաբանների ասոցիացիան գործընկեր, Վրաստանի երիտասարդիավաբանների ասոցիացիա և Ագորա Սենտր Եվրոպականների հետ համագործակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Չեխիայի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից։ Եղել են հարցեր, որ լուծում են ստացել, իսկ այն հարցերը, որ հիմնականում գումարների նաև ցանկության հետ կապված նման հարցեր միջև օրս լուծում չեն ստացել։ Մեծ ուրախությամբ պիտի նշեմ, որ համայնքի ղեկավարի և նրա աշխատակազմի վերաբերմունքում հասարակական կազմակերպությունների և ընդհանրապես սեկտորի հետ աշխատանքներում զգալի փոփոխություններ կան դեպի լավը։ Հանդիպումը ավարտվեց, բնակիչները կարողացել են խմբային աշխատանքների միջոցով խնդիրներ վերհանել։ Ընդհանրապես օրենքը կիրառելու խնդիրներ են այստեղ, նախ կապված տեղական ինքնակառավարման մարմինների կողմից օրենքը կիրառելու հնարավորություններն ձեռելու հետ և նաև խնդիրներ են առկա բնակիչների հետաքրքրվածության հետ կապված, որ հենց բնակիչները նույնիսկ ընձեռված հնարավորություններից բավարար չափով չեն օգտվում։ Կարողացանք վերհանել հանդիպման շրջանակներում, դա քաղաքացիների կողմից պասիվություններ համայնքի ղեկավարմանը, կառավարմանը մասնակցելու գործընթացին։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որ առկա է համայնքում, դա ավականների կողմից նիստերի մասին, օրակարգերի, օրակարգում տեղ գտած հարցերի վերաբերյալ ժամանակին չծանոթությունն է և այդ մասին հայտարարություններ չտարածելն է։ Որդ քաֆի ֆորմատով նման մեկ քաղաքային հանդիպում էլ Վրաստանի երիտասարդիավաբանների ասոցիացիան է կազմակերպել Սամցխե Ջավախեթի Ախալցխա քաղաքային համայնքում։ Վերջնական նպատակը թիմ որոշումների կայացման գործընթացում քաղաքացիների մասնակցության և հանրային վերահսկողության ոլորտի բարեփոխումների իրականացումն է։